Դարձյալ ձայնը, հոկտեմբերի 31, կոխոսքը ճրաչ է իմ ոտքերի համար և լուսավորում է իմ շավիղները, Սաղմոս 119-105, այո իմ խոսքը, այսինքն սուրբ գիրքը, կարդացեք այն, սիրեք այն, ամրացրեք իմ խոսքերը ձեր սրտի մեջ, գործացեք այն ինչպես որ լապտերն եք գործացում ձեր ճանապարհը լուսավորելու համար, սակայն հիշեք իմ որդիներ, որ իմ խոսքը ավելին է, քան ասվածը, ձայնը, որ խոսում է ձեր սրտին, այն ներքին գիտակցությունը, որ խոսում է իմ մասին, այդ ձայնն է, որ մեղմորեն ու առանձնահատուկ շեշտով խոսում է ձեզ հետ երեկոյի այս նվիրական ժամին, նա, որ ամենաբարձր իմացումից էլ ավելին է, ձեր տերը, ձեր բարեկամը, և բանը մարմին եղավ, և բնակվեց ձեր մեջ, ճշմարիտ ճրագ ձեր ոտքերին, և լույս ձեր ճամփին։